Վիտամին կլուբից հայտնի դերասան Վաչե Թովմասյանը վերջին շրջանում բնակություն էր հաստատել Միացյալ Նահանգներում։ Նա երկար ժամանակ է ինչ Հայաստանում չէր եղել։ Երեկ իր ծնունդի օրով նա վերադարձել էր հայրենիք անակնկալանելով իր բոլոր հարազատներին։ Վերջինս տեսանյութ հրապարակել սոցցանցիրեջում և գրել է. «Իմ ծնունդի ամենամեծ անակնկալը ես ինձ արեցի. Թող որ բոլոր կարոտած սրտերը շուտ իրար հանդիպեն»։ Այս տողերին կից նա տեղադրել է տեսանյութ։ Վաչեն երեկոն անցկացրել է ռեստորանային համալիրներից մեկում նշելով մեծ ծնունդ։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։